մասնից ենք խոսել այն մասին, որ գործող իշխանությունները Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հետ կապված չունեին եւ այդպես էլ չունեցան որևէ հայացակարգ։ Կամ կարելի է խնդրին անդրադառնալ մեդալի հակառակ կողմից։ Ունեին երևիտե հայացակարգ եւ այդ հայացակարգի ամբողջ իմաստն ու բովանդակությունը կանանում էր նրանում, որ Լեռնային Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը բեռ է իրենց համար եւ պետք է այդ բեռից հնարավորինս շուտ ազատվել։ Այդ բեռի ազատման այսպիսի հանգրվան էր խայտառակ համատեղ հայտարարությունը կապիտուլյացիայի վերաբերյալ, որը արդեն 1 ամիս է ինստորագրվել է եւ իշխանությունները շարունակում են պաշտոնավարել։ Բայց այստեղ կա երկրորդ շատ էական հարց. Չունեին հայացակարգ կամ ունեին հայացակարգ դիտարկել ոչ թե որպես հայրենիք, դիտարկել որպես բեռ։ Իսկ հիմա կա ինչ-որ հայացակարգ։ Ինչ է պետք անել հիմա։ Ինչ քայլեր եւ գործողություններ են անհրաժեշտ։ Ո՞րն է տեսլականը, ո՞րն է պատկերացումը, թե ընդհանրապես գլոբալ, թե մասնավորապես գործընկերներից, համաշխարհային գործընկերներից, յուրաքանչյուրի հետ աշխատանքի ծիրում։ Մենք այստեղ ունենք եւս մեկ շատ էական բախում։ Բախում էմոցիայի եւ թվացյալ պրագմատիզմի։ Բախում, որը մեկ անգամ եւս ի ցույց է դնում իշխանությունների իրական կեցվածքը, արժեքային համակարգի բացակայությունը, նույն այդ բերի ընկալման համատեքստում։ Տեսեք, մենք դեռևս չունենք որևէ կերպ որոշակիացած, ամբողջացած իր վերջի իրավիճակին հասցրած մեր զոհերի ցուցակները։ Մենք չունենք դեռևս որևէ կերպ հստակ տեղեկատվություն գերիների քանակի վերաբերյալ, տեղաբաշման վերաբերյալ, նրանց վերադարձի հետ կապված ամբողջական իրականացման կամ փուլերի վերաբերյալ։ Մենք չունենք անհետ կորածների հետ կապված ամբողջական տեղեկատվություն եւ հանրությանը այս բոլոր տվյալները ներկայացված չէ։ Մենք ունենք համազգային ցավը, սուքը մեր կորած զոհված տղաների համար, վիրավորների համար, որոնց տա Աստված շուտապույտ ապաքինում։ Բայց այս սկի մեջ անգամ մենք չունենք հայտարարված սկո օր կամ օրեր, եւ այս էմոցիոնալ իրավիճակում իշխանության տարաբնույթ ներկայացուցիչներ քննարկում են խնդիրներ, որոնք որևէ կերպ մեր իրական հոգեվիճակի հետ, մեր այսօր ապրվող տառապանքի հետ, հայրենիքի հատվածի կորստյան հետ զրոյական առնչություն ունեն։ Մարդիկ արդեն խոսում են կոմունիկացիաների բացվելուց Հայաստանի հնարավոր օգուտների մասին, չպատկերացնելով անգամ, որ հիմա դրա պահն է ու դրա ժամանակը։ Խոսում են այն մասին, թե ինչ կարևոր է եւ ինչքան դրական բան կնի կամ առնվազն ինչ բացական բան կա նրա մեջ, որ մենք սկսենք ապրանքներ կամ ծառայություններ վաճառել Ադրբեջանում, միգուցե մտքում ունենալով նաեւ Թուրքիայում։ Խոսում են այն մասին, որ պետք է հիմա երկը գտնել, մենք պարտվել ենք այստեղ, պարտվել ենք այնտեղ, պետք է հիմա փորձել հարաբերություններ կարգավորել, անգամ դիվանագիտական հարաբերությունների մասին։ Այս պարագայում ես չեմ կարող օգտագործել հարգելիներ բառը, բայց գոնե օգտագործեմ մարդիկ բառը։ Դուք հասկանում եք ինչ ժամանակ, ինչի մասին եք խոսում ու մտածում։ Դուք հասկանում եք ինչ ժամանակ, ինչի մասին չեք մտածում։ Ինչպես չեք մտածել, շարունակում եք չմտածել։ Դուք հասկանում եք, որ ձեր հոգեվիճակը, եթե կիսող հանրությունը հանկարծ մեծամասնություն կազմի, մենք անգամ աս կոչվելու իրավունք չենք ունենա, ուր մնաց պետություն։ Չեք հասկանում։ Հիմա տեղի են ունենում իրադարձություններ, որոնց հետ կապված ուղղակիորեն մենք նորից կորցնելու ենք ժամանակ։ Հարցի մի կողմ, որ ես շատ դժվար եմ պատկերացնում, մեր որևէ միջազգային գործընկերոջ, որը կարող է այս պարոններին կամ կանանց լուրջ վերաբերվել, մարդկանց, որոնք տանուլ են տվել հայրենիք եւ դեր իշխանության են, բայց գործընթաց կա, հանդիպումներ կան, փոխայցեր կան,
Եվ այդ ընթացքում անգամ այդ անլուրջ վերաբերմունքի ներքո, եւ ես ուղղակի չեմ կարող չօգտագործել արտահայտություն, եւ պետությունը նրա ատրիբուտները պատանվի դերում են, կլինի երրագույնը, կլինի երբը զինանշանը։ Եվ այս պարագայում մենք ինչ ենք ակնկալում։ Մենք ինչ էինք ակնկալում Արտգորս նախարար Կոչեցյալից գտնվող Փարիզում։ Ակնկալում էինք նրա երկչոտ պատասխանները կամ ելույթը, եւ տենց էլ չի պատկերացրել, չի հասկանում, ավելի վատը ձեզ ասեմ, եւ չի հետաքրքրում։ Կարգավիճակի հետ կապված Արցախի որևէ արտահայտություն Ա-ից մինչև Ֆ ամբողջական արտասանելու ունակություն չունի։ Հանդիպում է իր գործընկերոջը, որ մինչ այդ ասել է, որ Հայաստանը չի դիմել անկախության ճանաչելու խնդրով։ Հանդիպում է գործընկերոջը, ունենում բանակցություններ, ունենում խոսք համատեղ մամուլի ասուլիսում, ոչ մի բառ Ֆրանսիայի սենատի, Ֆրանսիայի ազգային ժողովի վերաբերյալ, որոնք ճանաչել են Ղարաբաղի անկախությունը, ոչ մի բառ Հայաստանի ակնկալիքի հետ կապված Ֆրանսիայից որպես բարեկամ երկիր, արդեն գործադիրի մակարդակով, ոչ մի բառ։ Լավ, կարելի է լինել դատարկ, սեփական եսի համար, սեփական ընտանիքի համար, սեփական միջավայրի համար, բայց դատարկություն, որը պետություն է կործանում եւ շարունակել այդ դատարկությամբ։ Հիշեց, որ հարաբերությունները երբևէ կոչվել են առանձնաշնորհյան։ 2.5 տարվա վայրի վերումներից հետո օգտագործեց այդ եզրույթը։ Եվ ո՞րն է հայեցակարգը։ Ո՞րն է պատկերացումը։ Անձնական կապերի հենքով իբրև թե նկարած, պատկերած, պիարով եւ տարաբնույթ փուչիկներով ժողովրդին մատուցած Կանադայի հետ հարաբերությունները եւ անձնական կապերը Կանադայի հետ, որի սենատը մերժեց Ղարաբաղի անկախության ճանաչման բանաձևը, որևէ կերպ, որևէ դիվանագիտական աշխատանք տարվեց սենատի բանաձևի նախաշեմին։ Թե ընկերներ, նեղված եք նրանից, որ այս հարցը դեռ կա, այս հարցերը դեռ կան, որ չեք կարողացել դիարժեք ազատագրվեք ամեն ինչից։ Շաբաթվա վերջին սպասվում է համանախագահների այցը Բաքու և Երևան։ Ո՞վ է խոսելու նրանց հետ։ Ինչ է խոսելու նրանց հետ։ Խոսողը որևէ կերպ ներկայացնելու է Հայաստանի Հանրապետության կամ Արցախի շահերը, ունակություն կա շահ ներկայացնելու, իրադարձություններ, որոնք տեղի են ունենում մեր շուրջը եւ մեր հետ, շարունակում են տեղի ունենալ նույն անգրագիտությամբ, նույն ապիկալությամբ, նույն անարժեքությամբ, ընդամենը հենված մի քանի սրիկայի կամ մոլորյալի պատկերացման վրա, որը ժամանակին դպրոցում կկուն ու աղվեսը հեքիաթը չի անցել։ Կարեն Բեկանյան, Տողերի արանքում, Արմիրս։